ըստ ցանկությամբ հավաքագրել են, իրականացնում ենք հրաձգային մարզումներ, սովորացնում ենք ինքնաձգի նյութակամասի ուսուցանում, մարզ-հրավատեխնիկական բնութագրի ուսուցանում, ավտոմատի լիցքավորում, լիցքաթափում, զենքի օգտագործման կանոնների իմացություն, բարեստատուփի լիցքավորում, լիցքաթափում և քաղաքային դիրքի զբաղեցում։ Ինչպես նաև ցուցադրում ենք առաջի բուժ օգնություն, ինքնօգնություն, փոխօգնության բոլոր պարապմունքները, նաև ATS-ի միջոցով դասակարգում ATS-ների, որ ATS-ից ինչպեսի կարող են, ոնց կարող են պաշտպանվել։ Զենքի հետ առաջին շփումն է, չեմ կարող ասել, որ հեշտ է, այնուամենայնիվ երկար աշխատանք է պահանջում, որպեսզի կարողանաս իրապես տիրապետել, հա, զենքը ինչպես քանդել, ինչպես հավաքել եւ մի քիչ էլ ֆիզիկական ուժ է պետք նաեւ, այն որ ասում են սկզբում դու չես պատկերացնում, մտածում ես, ամեն ինչ քեզ հասանելի է, բայց այդտեղ արդեն այդ ֆիզիկական պատրաստվածության անհրաժեշտությունը կա նույնիսկ զենք քանդել հավաքելու արդյունքում, բայց սպասելիքները կարծում եմ որ մի քիչ կամքի ուժ, մի քիչ համառություն եւ հնարավոր է որ ինչ որ բան ստացվի։ Այս ուսումնական կետում ուսուցանվի ավտոմատի ոչ լրիվ քանդում հավաքումը, դրանից հետո դուք անձամբ բոլորդ անձամբ կկատարեք այդ նորմացույցը, որից հետո կտեղափոխենք հաջորդ ուսումնական կետը, մեր վերջնական խնդիրը կլինի գործնական հավաքումը։ Ես երկու դուստր ունեմ, ես ուզում եմ, որ իմ երեխաները Հայաստանում ապրեն առանց վախենալու։ Մեկ անչափահաս է, մյուսն էլ աշխատանքի առայժմ։ Ու կուզեի, որ այս պրոցեսը շարունակական լիներ, ամեն շաբաթ օրինակ լիներ, որ չմոռանանք այսօրվա սովորածները։ Հիմա, եթե նշանը բռնում եք, արդեն ձեր թիվը։ Ճիշտ ասած մանկուց չգրգռված եմ ու միշտ երազել եմ ծառայել եմ ու ոնց որ հնարավորություններ գալ կրակել սովորել ու մի քիչ ավելի մոտ լինել այդ ամեն ինչին, պատկերացում ունենալ, կրակելուց գոչ եմ, որտեղ մի հատ եմ կպել, բայց հիմնականում մոտ էի կրակում, բայց ափսոս այդ մի հատ էլի թիրախավորեցի։ Դեպի նշանակված դիրքերը առաջ։ Ու հետաքրքիր փորձ է ընդհանուր առմամբ ու չգիտեմ, սպասում եմ, տեսնեմ ոնց կանցնի։ Համարում եմ, որ աղջիկները եւ կանայք կա նույն զինվորական պատրաստությունը անցնեն, ոնց որ եւ տղամարդիկ, այսինքն այդ հավասարությունը պետքա լինի, ու դե մեր երկիրը բոլորինս է ու պետքա բոլորս կարողանանք ճիշտ մեզ դրսևորենք հար կեղած դեպքում։ Պետրոսյանն ուն է, Բավարար, Մովսյանանի։ Լավ։ Ես ընդհանրապես ոչ միայն կանանց, բոլորին եմ խորհուրդ տալիս, դիմում, կոչանում և հորդորում, որ բոլորը կարողանան օգտվել զենքից, կարողանան ճիշտ աշխատել զենքի հետ, որովհետև ցանկացած պարագայում պիտի պատրաստ լինենք մեր տղամարդկանց հետ միասին մեկնել սահման և մեր հայրենիքի պաշտպանության համար կանգնել սահմաններին։ Ես կարծում եմ, որ դա առաջնային պիտի լինի բոլորիս համար, անկախ մեր կարգավիճակից, անկախ տղամարդ և կին լինելու հանգամանքից։ Մեր ախսանը շատ լավ։ Չենք էլ հասկացած։ Ունենք մեկ էլ շատ համար, սուպեր, բորշ, սիրտերով հարա։ Սալատը շատ համով է։ Առաջի հենց պարապմունքի արդյունքները կարող եմ ասել, որ մի քանի պարապմունքի դեպքում արդեն կարողանան հստակ տիրապետել զենքին։ Նպատակը, որպեսզի կանայք նույնպես տիրապետեն ավտոմատի, տեխնիկական բնութագրին և մարզական կիրառմանը։